Ազդարարիչ GetAM հարթակն արդեն ընդունում է հանցագործության մասին անանուն հաղորդումներ։ Շեշտը հատկապես կոռուպցիոն բնույթի խախտումների վրա է դրվում, հաղորդումները կուսումնասիրի գլխավոր դատախազությունը, իսկ ազդարարողի տվյալների գաղտնիությունը Հայաստանի կառավարությունը կապահովի, իդեմս արդարադատության նախարարության։ Հենց նպատակը դա է, որ անձը չվախենա հանցագործության մասին հաղորդումներ կայացնել, եթե անգամ նա չունի վստահություն քրեական հետապնդման մարմնի նկատմամբ եւ չի ցանկանում իր վտանգել օրինակ իր անձը կամ մերձավորների անձը կամ իր գույքը, ապա կարող է այս հարթակի միջոցով ներկայացնել հաղորդում հանցագործության մասին։ Ազդարարիչ GetAM-ում հայտ ներկայացնելու կարգը բավականին պարզ է։ Այստեղ առանձին ուղեցույց կա, որը մարդկանց կօգնի հեշտ կողմնորոշվել, փակել համացանցային հաղորդակարգի հասցեն IP-ին, որպեսզի որևէ մեկը չիմանա, թե որ համակարգչից է մուտքագրվել հայտը։ Գլխավոր դատախազությունում աշխատակիցներն արդեն վերապատրաստում են անցել, պատրաստ են առցանց աշխատել։ Էլեկտրոնային հարթակով ազդարարման հաղորդումը ստանալիս իրավասու դատախազը որոշում է ազդարարման վարույթ հարուցելու և ընդհանրապես տալու մասին, եթե ուղարկված հաղորդման մեջ բավարար հիմքեր չկան ազդարարման վարույթ հարուցելու, ապա երրորդ ժամկետում առավելագույն ազդարարման վարույթը ավարտվում է։ Բավարար հիմքերի առկայության դեպքում մեկ ամսվա ընթացքում ստուգողական գործողություններ կանցկացվեն, հետո գործը կհասնի օպերատիվ հետախուզական մարմիններին։ Հարթակը ստեղծելիս Հայաստանին օգնել է համաշխարհային բանկը։ The fight against corruption is a Կոռուպցիայի դեմ պայքարը Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանի քաղաքականության առանցքային ուղություններից մեկն է։ Կարծում եմ, միջազգային հանրությունը ողջունում է այդ քայլերը եւ մասնավորապես համաշխարհային բանկը, որպես Հայաստանի գործընկեր, պատրաստ է օգնել ճիշտ կառավարման թափանցիկության ապահովման հարցում։ Դրան հաջող կոռուպցիան է խանգարում, որի դեմ պայքարել կօգնի այս էլեկտրոնային հարթակը։ Ազդարարման համակարգի մասին օրենքով միայն հստակ նախապայմանների դեպքում անանուն հաղորդումը ստուգման կենթարկվի։ Նախ այն պետք է վերաբերի կոնկրետ պաշտոնատար անձի կամ մարմնի։ Երկրորդ, պետք է ներկայացվեն հստակ ողջամիտ տվյալներ, որոնք դատախազությանը թույլ կտան հետաքննություն սկսել։ Հենց այս վավերապայմանների օգնությամբ հնարավոր կլինի խուսափել սուտ մատնության դեպքերից։